Հայաստանում կուսաթաղանթը աղջկա գնապիտակն ու ապրանքապիտակն է, ուրեմն հարսի նկատմամբ բռնություն իրականացնում են սկեսուրները։ Մեկ կինը կարող է տղամարդուն բռնաբարել, մեր երկրում սեռական դաստիարակություն ընդհանրապես չի տրվում, բոլորը դրատակ սեքսն ու սեքսի տարատեսակներն են հասկանում, անալ սեքսից, օրալ սեքսից, այդ հենջոբից, չեմ կարող, չէ, այո, այն, որը պետք է լինել համբերատար, դու մամա ես, դու լիքը գործեր ունես անելու։ Բարի գալուստ 15 հարց մասնագետին վիդեոշարք, որտեղ դուք կծանոթանաք տարբեր մասնագիտությունների, նրբություններին եւ առանձնահատկություններին։ Լյուսի Քոչարյան, առողջապահական ոլորտի լրագրող եւ բլոգեր, իդեպ անձնագրային անունս Լուսինեա, բայց կրճատել եմ 2010 թվականից, թողել եմ Լուսին։ Հասարակության համար տաբուավորված բարդ թեմաների բարձրաձայնում, այդ ընթացքում խիզախության ցուցաբերում, ես ինձ իսկապես խիզախ եմ համարում։ Մեկ էլ առանձին կնշեի, որ ինձ հնարավոր չի փողով խոսեցնել, փողով լրացնել եւ ինչ-որ թեմա պատվիրել։ Եթե երեխաներին չենք դիտարկում, հիմնական օրինակ երիտասարդ ընտանիքների խնդիրը ես համարում եմ մեծ սերնդից անկախ չլինելը, շատ խիստ կախվածությունը, միասին ապրելը, իսկ եթե երեխայով ընտանիքներին ենք դիտարկում, ես մեծագույն խնդիր համարում եմ չէ երեխասիրությունը և չէ երեխակենտրոնությունը, շատ հաճախ ասում, որ հայերը երեխասեր են, երեխապաշտ են, ես համարում եմ, որ դա բացարձակ այդպես չի, ամեն երրորդ-չորրորդ երեխան ծեծվում է մեր երկրում, սա պաշտոնական տվյալ է, այնպես որ մեծ խնդիր է։ Սա իմ հիվանդագին թեմաներից է, որովհետև մեր երկրում սեռական դաստիարակություն ընդհանրապես չի տրվում, բոլորը դրատակ սեքսն ու սեքսի տարատեսակներն են հասկանում, բայց իրականում դա սեփական սեռի, մյուս սեռի, դրսևորումների, հատկանիշների ճանաչումն է, հիգիենան է և միջսեռային փոխհարաբերություններն են շատ մարդկային, իսկ սա կարելի է սկսել, չգիտեմ, 1-2 տարեկանից պարզագույն բարերով, պարզագույն նկարագրերով և ամեն տարիքում, ամեն տարիքային հատվածում ապդեյթ անել, խորացնել և անպայման պատասխանել բոլոր երեխայի բոլոր հարցերին։ Չեմ կարող, չէ, այո, այն, որովհետև կուսաթաղանթը Հայաստանում դիտվում է որպես աղջկա գնապիտակ, ապրանքապիտակ, այն, որ մենք սուպերմարկետում նայում ենք և ժամկետն անց է, թե ոչ, մեջը ինչ բաղադրություն կա, ինչ չկա, վեգետերիանական է, թե ոչ, Հայաստանում կուսաթաղանթը աղջկա գնապիտակն ու ապրանքապիտակն է, և որ ամենակարևորն է, մամաներն ու պապաները աղջիկ բալիկներին այս միտքը սերմանում են, որ գիտես, բալիկ ջան, կուսաթաղանթը քո գնապիտակն է, եթե այն կա եւ լավ վիճակում է, ապա դու արժեք ունես հասարակության մեջ, եթե չկա, ապա դու արդեն ամոթ ես եւ խարան։ Եվ այս նույն միտքը սերմանվում է տղաբալիկների մեջ, որ աղջիկ ընտրելիս անպայման ուշադրություն կդարձնես նրա գնապիտակին, կհետաքրքրվես, փոխված է այն, թե ոչ, վերականգնված է, թե ոչ, և դրա համար մենք ունենք այն, ինչ ունենք, կուսաթաղանթը երբեմն ավելի կարևոր է, քան բարոյաթիկական նորմերը, քան հոգեբանական առողջությունը, քան ուղղակի ադեկվատ լավ մարդ լինելը։ Ես այս հարցադրման հետ այդքան էլ համաձայն չեմ, որովհետև ավելի հաճախ ուրեմն հարսի նկատմամբ բռնություն իրականացնում են սկեսուրները, հոգեբանական, մտավոր հոգեբանական, ֆիզիկական և ֆինանսական։ Ուղղակի իրականացնում են ավելի հազվադեպ, իրականացնում են նաև սկեսրերները, ու դա ավելի ծանր է լինում, ավելի ֆիզիկական և ավելի ֆինանսական։ Ընդ որում, ես այստեղ հատուկ կուզեի նշել, որ սկեսրերները բռնաճնշումներ, ֆիզիկական, հոգեբանական և ֆինանսական, իրականացնում են ավելի շատ իրենց սեփական որդու նկատմամբ, քան հարսի։ Հարսը լինում է հետևանք, ու սա ես փաստում եմ տարվա կտրվածքով, չգիտեմ, հազարավոր պատմությունների միջով անցնելով, ՀԿ-ներ տրամադրելով, նամակներին պատասխանելով, այսինքն շատ իրատեսական եմ պատասխանում։
Եթե մենք խոսում ենք կոնկրետ բռնաբարության մասին, ապա ես կարծում եմ, այսպես սուբյեկտիվ կարծիքով, սա դուրս է բերված, այս հաստատումը դուրս է բերված վիճակագրությունից, ինչպես բոլոր օրենքները, եւ կարծում շատ հազվադեպ մեկ կինը, եթե մենք բազում կանանց մասին չենք խոսում, մեկ կինը կարող է տղամարդուն բռնաբարել, դրա համար այլ գործողություններ է այնտեղ գրված կնոջ համար. Իդեպ ես կարծում եմ, որ կինը կարող է բռնություն գործադրել, դա հոգեբանական բռնությունն է, դա մտավոր բռնությունն է, ինչու ոչ, կինը նույնպես շատ հաճախ անում է, բայց բռնաբարությունը, ինչ է, էլի քիչ է հավանական։ Շատ հանգիստ եմ վերաբերվում դրան, շատ-շատ հանգիստ, որովհետև եթե կան այդ մարդիկ, նրանք պետք է Երևան, նրանք պետք է լիարժեք մասնակցեն ամեն ինչին, կլիպերին, ֆիլմերին, փառատոններին, տարբեր պրոյեկտներին, շատ-շատ հանգիստ եմ վերաբերվում։ Ինչու, որովհետև ես կարծում եմ, որ ոչ թե նրանց բուն օրիենտացիաներն ու օրիենտացիոն վարքային դրսևորումներն են պրոպագանդվում, որ այ տեսեք ինչ լավ է լինել գեյ, դուք էլ եղեք գեյ, չէ, սա մեծ մոլորություն է, մարդիկ կարծում են, որ դա է պրոպագանդվում, պրոպագանդվում է նրանց սովորական լինելը, որ նրանք ևս սովորական նորմավորված մարդիկ են և պետք է Երևան ամենտեղ և պետք է համաչափ ընկալվեն հետերոնորմատիվային մարդկանց կողքին, և ես իսկապես չեմ հասկանում համընդհանուր հիստերիան այս թեմայի վերաբերյալ, պատկերացնում եք մանկական ֆիլմում ակնարկ կար, որ երկու հայր ունի, դե լավ էլի, դե երկու հայր կա աշխարհում վաղուց արդեն, թողեք այդ երեխաները երկու հայրի գաղափարն էլ տեսնեն, հետո շոկի մեջ չընկնեն։ Ասենք ես իմ աղջկան 5 տարեկանից հարցի պատասխանել եմ, որ այո, կան երկու մամայով ընտանիքներ, երկու պապայով ընտանիքներ, առանց աչքը թարթելու, քանզի ես այդտեղ միստիկ, այսպես աղետ չեմ ներմուծել իմ խոսքում, ինքը առանց աչքը թարթելու դա անցկալել է որպես շատ սովորական ինֆորմացիա, և ինչպես տեսնում ենք, 2.5 տարի արդեն նորմալ ապրում է, ոչինչ չի կատարել նրա հետ։ Մարկետինգը սոցիալական հարթակներում շատ լավ գործիք է, մենք էստեղ կարողանում ենք այնպիսի հարցերի անդրադառնալ և այնպիսի տարածում ստանալ, որ տանը նստած ուղղակի փողոց դուրս գալով, ուղղակի այսպես շենք շինություններ և ինչ-որ միկրոմիջավայրեր մտնելով երբեք չէին կարողանա ունենալ, ասենք չէին կարողանա հավաքել 100 հազարանոց դահլիճ, և այդ ողջ դահլիճը լսեր, չգիտեմ, իմ դիցուկ 1.5 րոպեանոց ռիլզի կոնթենթը, սա պարզ է։ Եվ այստեղ միայն մի վտանգ կա բոլոր բլոգերների համար, որ սոցցանցային կյանքը բոլորովին չփոխարինի իրական կյանքը, այսինքն մենք երբեք չմոռանանք, որ դա օգնող գործիք է և ոչ թե մեր իրական կյանքը։ Ես դա հիմնականում անում եմ վիդեո տարբերակներով, որովհետև մարդիկ սիրում են նաև նայել, ոչ միայն կարդալ։ Եթե ձևի ու մատուցման այսպես տարբերակի մասին խոսենք, ես դա անում եմ շատ հաճախ, շատ կտրուկ, երբեմն կոպիտ, երբեմն տգեղ ձևակերպումներով, ու ես միշտ դա ասում եմ, արդարացնում եմ, թե կարելի է այդպես ասել, միշտ արդարացնում եմ նրանով, որ իմ անդրադարձի թեմաներն այնքան տգեղ են, սկսած կուսաթաղանթից և աղջկա ապրանքայնացումից մինչև տղամարդկանց այդ ապրանքից օգտվելը, որ այդ ամենի մասին գրեթե հնարավոր չի խոսել այսպես ոսկեղենիկ հայերենով, օրթոդոքս ձևակերպումներով, ու հնարավոր չի, եթե թեման տգեղ է և դու պետք է սենց շատ միջին ինտելեկտուալ ցենզից ավելի ցածր մարդկանց հասցնես, դու պետք է լինես բավական կտրուկ։ Լավ լրագրող ու բլոգեր կարելի է դառնալ միայն եթե դու շատ սիրում ես դա, եթե չես սիրում, դա միանգամից երևալու է էկրանին, և քեզ ուղղակի չեն լսելու, չեն հասկանալու և չեն հետևելու։
նախ ընտրել անդրադարձի այն թեմաները, որով դուք իրոք հետաքրքրված եք, այլ ոչ թե այն ինչ նորաձև է, այն ինչ շատ փող կբերի եւ այլն, ու կարող եք այդպես էլ անել, բայց դա հիչ հետաքրքիր չի մեր օրերում, եւ երկրորդ լինել շատ անկեղծ, որովհետեւ էլի եթե դուք կեղծ եք, իբրև թե հետաքրքրված եք այդ թեմայով, դա արագ երևալու է մեկ այլ տեղ ու կարծում դա անկեղծ չի հասարակության նկատմամբ։ Առաջինը հանրօգուտ լինելը, երբ ես իսկապես տեսնում եմ, որ մտածողություն փոխվեց, կյանքի ինչ-որ ուղի փոխվեց, մեկը կարողացավ գտնել իր հոգեբանին, մյուսը կարողացավ վերջապես ամուսնալուծվել բյուզեր ամուսնուց կամ ընկերոջից, եւ երկրորդն այն, որ ես ինքս եմ ընտրում ինչ անել, ինչ չանել, չունեմ այսպես հստակ գրաֆիկ, ասենք օֆիսում նստած, ես եմ ընտրում իմ գործատուներին, իմ խոսելիքներն ու գրելիքները։ Մարդկանց տգիտությունը, ինչպես ես սիրում եմ այդ արտահայտությունը, հույժ եւ խիստ մարտնչող տգիտությունը, հեյթի սոսկալի ալիքը, այսինքն ըստ էության ապելության հոսքերը դեպի ինձ եկող, մեկ-մեկ դրա տակից շատ բարդ է դուրս գալը։ Համբերատարություն, որովհետև ես ամեն առավոտ պետք է ինձ տրամադրեմ, պետք է լինել համբերատար, դու մամա ես, դու լիքը գործեր ունես անելու եւ այլն, դու ինքդ քո նկատմամբ պետք է համբերատար լինես։ Երկրորդն անկախություն, ես օրվա ընթացքում շատ հաճախ գնահատում եմ, որ ես անկախ եմ ֆինանսապես, մտքերով, մտածողությամբ, իմ բոլոր բարեկամներից ու հարազատներից, հասարակությունից, բավականին անկախ եմ, բոլորովին չէ, բայց բավականին։ Եվ երրորդը հաճույքը, որովհետև առանց հաճույքի այս ամենը հնարավոր չի տանել եւ այն օրվա ընթացքում եւս պատահում է։ Որովհետև մեր երկրում օրհասական ճակատագրական խնդիր է կուսաթաղանթը պահպանելը, սա բոլորս հասկանում ենք, բայց դա չի խանգարում ամեն օր, օրը մի քանի անգամ հարցնել անալ սեքսից, օրալ սեքսից, այդ հենց ջոբից, այսինքն ձեռքով բարարության հասցնելուց, ես կհղիանամ թե չէ, այսինքն կուսաթաղանթի հարցը լուծում են, հետո անցնում են, անցնում են հղիանալու հարցին, ասում է, որ գիտեք, սենց բերանից դեպի արգանդ բաց խողովակ է, ես ասած սերմը գնալու այնտեղ հղիանա ինքը, կամ հետանցքից դեպի վերև, դեպի արգանդ էլի, այդ նույն խողովակներն են, այսինքն ինչ ես ասի, մարտնչող տգիտություն մեր երկրում, սերադաստիարակությանի սպարբացակայություն, դրա համար էլ մենք ունենք ոչ ավանդական սեքսի լայն տարածում մեր երկրում, ես բացարձակապես դեմ չեմ սեքսի ոչ մի տարատեսակի, եթե դա փոխադարձ համաձայնությամբ է և չափազանց տարիքում, բայց տգիտության հարցը ինչ-որ կերպ լուծել պետք է։ Հարցազրույցն ինձ շատ դուր եկավ, որովհետև շատ թիրախային լավ հարցեր էին ընտրված, ինչն ինձ հետաքրքրում է, ես հույսում եմ, որ հասարակությանը ևս։ Ոչինչ, ասես մեզ բաներ կասեմ, որ ձեռքով տղամարդուն բավարարելուց ես կարող եմ հղիանալ։ Չգիտեմ ես այս հարցին որ կողմից պատասխանեմ, դա բառն էլ է հայերեն համարում։